Պատմական հանգամանքների բերումով դարեր շարունակ Արցախը դարձել է ճշնամիների հարձակումների թիրախ։ Արցախցին ստիպված է եղել մի ձեռքով ստեղծել, իսկ մյուսով պաշտպանել հայրենի տունը։ Դարեր շարունակ հայ գոյատևել է լեզվի, հավատքի, ազգային արժեքների շնորհիվ։ Այսօր Արցախի ապագան մշուշոտ է, բայց իր արմատներին ամուր կառչած Արցախցին շատ հարցերի պատասխաններ պետք է փնտրի ժողովրդական իմաստության ու բանահյուսության մեջ։ Սա էր մայր բուհի ուսանողների նախաձեռնած միջոցառման գլխավոր ասելիքը։ Մեզ բոլորիս մաղթում եմ միասնականություն, որ այս ծանր ժամանակներին դիմակայեք։ Արցախցին այսպիսի ասույթ ունի. Մի սյութունով տոն չի լինում։ Եկեք բոլորս միասին լծվենք ազգային արժեքների պահպանման գործին, մեր երկրի շենացման գործին։ Բեմի գեղարվեստական ձևավորումը մայր բուհի կերպարվեստի ամբիոնինն էր։ Հայկական տարազը միջոցառման ազգային ոգի և շունչ հաղորդեց։ Միջոցառումն ամբողջովին սեր էր առ հայրենիք, իր խրողտ լեռների պես կանգուն Արցախցուն, և այդ ամենը ներկայացվում էր արցախյան քաղցրանուշ օրնանքով, սիրո մասին տաղիկներով։ Համ գիտումս վերպիծիում, համ ինձանաս սիրս ուսում։ Ես քեզ տեսի Էրեզի, ծառինք տնգում գյուլեսի։ Այ աղջիկ, աստուծանե, վերհսնի մին մորազի։ Մեր ազգային խաղիկներով, մեր ասմունքներով մեր պապերը փորձել են շրջանցել այն վիշտն ու թախիցը, որը մեզ տրվել է դարերի ընթացքում։ Փորձել ենք պահպանել միշտ մեր շինություններն ու ամրոցները, կերտելով նորերը, ամարացնելով հները։ Եվ այո, այսօր մենք կանք, այսօր մենք պիտի լինենք և պայքարելու ենք մինչև վերջ, մինչև մեր պետականության, մինչև մեր սահմանների ամրապնդմանը։ Չնայած դժվարություններին մենք կանգուն ենք, ցավը նաև նուրբ հումորով հաղթահարելու անասելի կարողությամբ։ Իր գոյության ողջ ընթացքում Արցախցին ապրել է բարդ ու դժվարին օրեր, սակայն այդ օրերը կարողացել է հաղթահարել միայն իր տարբերվող հումորի, իր համառության և իր արդարամտության շնորհիվ։ Ես վստահ եմ, որ մեր ժողովրդի այդ հաղթական երթի առաջին գրավականներից մեկն էլ եղել է հենց թվարկված առանձնահատկությունները։ Գարնանամուտը երաժշտական կատարումներով ու ժողովրդական պարով շնորավորեցին նաև Շառլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնի սաները։ Գոհար Ուստամյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։